Varnan vararats yetinaman. Farvel darats vele. Tiflisi şukan. Şin tiflis. Arevel ki gires kuhi. Hapka sun kavak. Nur bayıl kiye perçanki. Baştahandes. Ağma kume ki şukan. Deşbare boroşel kira pedoğ lezun. Hravirum, abranka govabanum yev sakarkumen tarber lezunerov. Braceren, hayeren, barskeren, aderbecaneren. İn tiflis. Zvarçaban üçünleri, zahru titzahi, vartu bulguli, siravar aşuhi, Yer kunvayi sirahar kavak. Aruti, şalva, ekek. İnce. Çıklısın meclisin basari. Aşuk dostine ekel, yer ki asum. Dostine ekel? Ha. Şalva, lısın mis, dostine yer kum. Çıklısın. Gınank. Mula. Ավետ աղինին ջուղապ կուտանք, ավետ աղին։ Ինչ է լուլ է թողնի, գնանք։ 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 Daşkert, no kardar tru varpet. Ol istun. Ol insin o neret, inç peşe gider. Kan yerler cahiller, cunha kutin eranum. Himi zeratelu avet ağımot, no karutin eranum. Meres, vağı meres. Anunu tinçe vurti. Asa. Asa. Arutine. Arutine. Usta dosti. Dume zene lăsi. Zene. Mești doar că tutu. Aba vurti chistesnim. Ereset parzanis. Devica. Thank you.
Asi seni Balbulit Vazi seni Vartin aman Vazi seni Varta cero Tati seni Tati seni Çeka gizin aman Çeka gizin aman Kizman, kizman, suni sanlama. Her esede şansı kamar, canı zırtlu kaki tamar. Her esede Canız durdu kaki kamar Meçki duni otke kamar Otke kamar Çeka gizin ama Çeka gizin ama Kizman kizman Nuni sanama Çeka gizin ama Çeka gizin ama Ki zaman, ki zaman, bunu hiç anlamam. Abris vurtis! Abris, Arutin! Kate, kate, bura! Arutin, vurtis! Hosk çunem, tenet astvata ture. Ama duçasa cirte, yerke yerke cir. Varbet, yiz, yerke yerke cir. Ko yerke. Dunav talu banchis asum vurtis. Usta dosti. Arutine druste asum. Nair yerke yerke. Usta dosti. Naveli laver duni. Ha? Arutin, vurtis. Hosk çunim. Senet astvatsature. Du gıtar kovarpetin. Yeser ktayins poharinoin. Ama asa teslim elin çunis kraz. İnçi masile. Asa. Asa sutin. İnç asim. Graz niris mer dar kyan ki masine. Ave dağan. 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 Ava nakniş. Ava sakniş. Ana sunnit! Este mă dicto, uzum e kins hați zărgi. Avaruti nicanu? Tipun anțăt cu ce-n cu șăpărtim, astuți ghidena. Dunești inci gorzunisto, harram zada. Cați, tăsning dunovis, ia ince este rimihcă. Ovi, ես ավետ աղանին. Մեկը հարցնողը լիթե, դունովիս, ես ինձ լակոտ ինչ գործ ունի քիմոտ. Ես, ինձ վուղց Թիֆլիսն է ճանաչում. Ես աշուխ դոստին իմ, ես էլ իմ աշկերտն է. Փի է, դու մի սհատ չկա ինչ դազգայ առաջից փախիլ է գիլ է, համի կու աշկերտը դարավ։ Մինչ ես պապանցվի, խոս ելի, ես կես շասի աչկը դվրեմ պահի, որսա գրի ու երկի վրա խիս սեր ուրե, ես տարվեջ ինչ էլա, ես էր ուզում, ավետ աղա, կգա, կաշխատի, բախշի, կգա. Ոնց որ վեց ամսվա հախը, երկու թուման արծաթը, էդ կոտրած ձեռովը տվի կալար, ու էլի էդ կոտրած ձեռովը կու բերիս ու ինձ կուտաս իմացար? Ախաստուս, ինչ արիմի։ Արի բուրդի ջան, արի գնանք, արի բալամ, ախար ինչի տերինք, որ մեր ասացո, մեր խոսքովը լի, արի գնանք, արի բալամ։
Արի քնակ։ Չիմ գնա, որ սպանին էլ, չիմ գնա։ Կաց սերունի, էրեխին հանգիստող։ Լսիր, աղայիս ինչիս, ես կսակը քիս։ Միչկլի կրկնապատիկը չտակ, իս սրան չիմ տա։ Կսակի մեջ հենց կո ասացի կրկնակինը, ձե վիր արու կորիր ես տղից։ Բա, ավե դաղա, տեսնու իմ աչկերըց շաղումի։ Լիկալ, Արութին, որդիս, ես որվանից դու ոչ թե ջուլ հակիս, այլ դուսա, որդի ճան, վերջը կո ասացով էլավ, գիշեր ծերեք հոգիս կրակը դրած սեր ունեիր, թե կյաման չայիմ ուզում, կո ասացով էլավ, երկելուց ու ասելու ձեր չեիր կաշում, կո խոսկով էլավ, Աստված քիզ հետ գնա որդին, հալբատ բանին էտ է, գնա։ Տարիների հետևից, ինչպես չվող թրչունների կարավաններ։ Տասը բարեբեր աշուններ էին անցել, տասը ծաղկապտիտ գարուններ։ Հարությունը հասել էր իր վար երիտասարդյանը, նա տեսել էր շատ չար ու բարի, իր վարպետի առաջնորդությամբ շատ երկրներ էր շրջել նա, շատ արևավար ու բոշեպատ ճանապարներ անցել։ Եղել էր Ադրբեջանում, Իրանում, Սարայել Նադիր Շահի զորաբանակի երկիչների խմբում, պատահել էր խոսքի, երկի և երաժշտության շատ նշանավոր վարպետների, շատ էր սովորել, շատ բան իմացել։ Սակայն ոչինչ նրա համար հայրենի քաղաքի հրապույրը չէր ունեցել, Թիֆլիսի դարդիման խալխի պես երկի ու երաժշտյան սիրահար ոչ մի տեղ նա չէր պատահել, ուստի միշտ էլ նա հայրենիք էր վերադարձել սրտի անհուն գարոտով և ծանոթ ու հարազատ ունկնդիրների համար իր սիրավար և իմաստու խոսքն ու երկն էր հնչեցրել։ մեծ կարվան սարայում մրցելու է աշուղ դոստի հետ։ Հառով տեսան, Carol,
Ենստեղ զադել արտակնու ոսկի, բարովիս դու եկել մի երկիչ պատվական։ Նեվարել քուտ նայ անքապան արքա գնեվարում հարու հարատել իրոց ձերքով ստեղծվել ամեն բա Հիմիել ուստա դոստին հարցնի, հող հարցնի, հասեք, համեցեք, մաշալլա. Բայց Աքիլես անունը ինձ չի հիշում, Քյորողլի ասես և կամ Ռուստեմ։ Վարպետ, չէ որ դունիս ինձ սորվեցրի, Հոմերոս է անուն այդ մեծ քերթողի։ Հաղքի պատիվը գետնովը տվեց, ծերացիրը խիլքը կործրել, թում մեր պատվին, այդ զիտքը։ Կեման չան տուր դոստի, դու կոգյանքումը առաջի անգամ պարձվեցին։ Այդ, մարդ, ապսոս է, ապսոս, մարդ,
Խնդրում եմ, հիմի թող ինձ հետ մրցի։ Աշխարի լավագույն երգիչներին հաղթողին ամոթ է էս ջահելի հետ մեջլիս մտնել։ Շնորքը տարիքի մեջ է, Վարպետ Ֆաթուլլա։ Շնորհալի մարդուն տարիքը շնորք է ավելացնում։ Պատվական երգիչ Ֆաթուլլա, խոսք չունեմ, քո համբավ աշխարից աշխար է անցել, բայց որպեսզի մեր քաղաքի երիտասարդ գուսարը չվշտանա, ահա թե ինչ եմ առաջարկում. Այս գեղեցկուհին իմ դուստրն է։ Մաշալլա, այ մաշալլա։ Ձեզանից նա, ով այստեղ է վերդ, նրա պատվին մի գեղեցիկ երկ օրինի, հաղթությունը նրան։ Ընդունելի է, Ամիլախվար Փաշայի պայմանը արդար է, աշողը թե գոզալի գեղեցկությունը չկարողանա գովաբանել, այն աշողությունը նման է անաղուն ջրաղացի։
Ամ դու սիրուն էրես ունիս, ամ էլ սիրուն սիրտ սիրուհին, Քիզ նիզամին ունց չգովե, սիրո իրքի դավ քարիս դու, Ներո երում բատեր ուր, խոսքիտ մեջ մտա, Տեսավուր միր գանզատի նենց երքիշ նիզամու, Հաղի վիրջին տողերո մորացիլիս, ներող էր։ Եսպեսի գոզալին ես մեղք համարեցի իմ հորինած կախ հանգերով գովաբանել, այդ պաճարով ձեր նիզամուն դիմեցի։ Պայմանը, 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 դու պայմանը ընդունեցիր ու ինքդեն խախտեցիր, այժմ հերթը քոնն է երիտասարդ։ خودی داری پس دور دی پونه باش نزنی تخم حق نیست تزار حق نیست گوشی نیست خوماش نزنی هندو همه کدستن آگم آسومه واش نادانی دوم پات وکان جواهری گتن اخچی کشی وای که گردن آقین علی دون گرخ حکتت گرخ مورم گرخ کین دیم منم دو آلم کرو برم سات کیلی Vaşa, vaşa rutin, du pırketsir mer kağaki pativa. Kez nizel şnorakalem var bet patulla, vor hargetsir mer kağaki koyitse vükam. Vaşa, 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 anahun cinaba, anahun cinaba, anahun cinaba, anahun cinaba, anahun cinaba, չէ վարպետ, իշտ չէ թե սազի համա մեջլիս մտա, այլ միր կախքի ու իմ վարպետի պատվի համա։ Ավույն կարուտանի իշտ, հաշալլա, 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 արութի, ուրցիս, ես որվանից դու ոչ թե սովորական աշուղիս, այլ սայաց նովա, Երկի արկա, հայաց նովա, հայաց նովա, մաշտա, հայաց նովա, խնչի սովա, հայաց հայաց նովա, հայաց նովա,
Sirte Anna, na kies imas tu horurte të vetë. Jerkiç sajat në van, ramike. Ah, takuhi, meri shkanërime që është qëmë që anë qëmë me gjinë, bor havasar lini në ratë. Miho si rajtë pes Anna. I shirë gënë i shkanë që i kovanën, mori hetë petke në shambes, a i sorë. Jesë këmërne, bajtë në rakinë qëmë darë në jërpekë. Anna! Havirë, sirëllë. Mi u zahatë mirë. Kani vor, ajtë kanë hastatës kësë gacë mungin, uremën kanë e majnë besë vor ajzorë desnes ko jërkëqin. Jesë këndrele markajitë, Այսօր կոնշանադրության օրը արկունի կրավիրի երկիչ Սայատ նովային։ Թակուհի։ Գնակ։ Thank you.
Bom. Kommt mir geranin Anna Ikenar. Yırak da bak be maska. Anna da bak. Ինչու է ուսանում գուսանը? Ես հաղորդեցի իր... Սայատ, նովա! Ահա! Հարություն, ահա թե ով է եղել հրճակավոր աշուղ Ֆաթուլլային հաղթող Սայաթ Նովան, իմ վաղեմի բարեկամը. Շնորհակալի մարկա, որ ինձ չիս մորացի. Սայաթ Նովան. Աննային նվիրած կոչկնաղ երկը ասել է մեզ, այս օրը, նրա ծննդյան տարեդարձի օրը, մի նոր երկերքիր, ի պատիվ մեր իշխանադստեր. Մինձ պատիվ է ինձ համարկա. Հակավուրը թուղ շատ ապրի, ես երկիչը որինեց կան սիրում ու պատվումիք, իմ գյուլ հակնելի։ Սա որ մարդ է դարը, մեպստիկ էլ ինձ է պատակա։
Ուրեմն սայատ, դու պարտական ես ավետ աղային. Շմարիտն են է արկա, որ աստուց մի դերկսից մեկին մենակ պուղ է տվի, մեկելին շնուկ ու մարդկութին. Նշանակե աստված ոչ մեկի չի նեղաց. Հովա, հիշում ես այս երկը։ Yarki kurbanim, aba insanim. Kani vurcanim, yarki kurbanim, aba insanim. Artasın kanim, şat hoku canim, yaradetanim. Հարդասն կանիմ, շատ հոգությանիմ, յաղադե կանիմ։ Atlas turlu zaruhas salabudal bovon hakili satlas turlu zaruhas salabudal bovon teri tunisas lasni suinsat urbanim ko Let's meet in the dark, urban in Bakşengaz, anis mas demas, kuzayat novun. Tagdu bakşengaz, anis mas demas, kuzayat novun. Mud bakçengazov. Kiskovin sado, yarir tema zo. Mud bahçen nago, kiskovin sado, yarir tema zo. Hayat novam. Դու այս ու հետև կմնաս իմ պալատում, կլինես իմ բարեկամն ու խորհրդատուն, թող քո երկը ինչպես երկը հազարան բլբուլի, միշտ հնչի իմ պալատի կամարների տակ ինշան և ցանկության։ Սայատ, առաջարկս սրտովը չեղավ։ Արկա, ինձ համա մինձ ուրախութին է ծարայել քիս, համա, որ իմ խալխին պետ կալ չկանենամ, էլ ինչիս է պետք աստու տված իմ շնուկը։ Սայատ, դու ազատ կլինես, կգնաս ժողովրդի մեջ, երբ որ կամենաս։ Շնուրակալի մարկա, շնուրակալի։
Քրեի կամքով Սայատ նովան մնաց արքունիքում։ Սակայն նրան պալատի հետ կապողը ոչ թե երկչի փառասիրությունն էր, ոչ թե արքային և արքունիքին ավատարմաբար տարայլով փառքի և նետության հասնելու տենչը, այլ այն միակ էակը, Աննան, որով շնչում և ապրում էր բանաստեղծը։ Սակայն ժողովրդի վշտերից և ուրախություններից, մրմունջներից և տրտունջներից հյուսված գուսանի երկերը չմնացին արքունիքի պարիսպների մեջ։ Նրանք թրան գնացին դեպի ժողովուրդը, նրա հետ ապրելու և նրա հետ անմահանալու համար։ Սայատ, դուն իմ երկն էիս երկում։ Ես քեզ էի երկում, Սայատ։ Աննա, անզորելիզուս, ինչ խոսքերով կուգոպնացին, ում աշասին, շուրեղեն է, կումաշվի, սալ բիասիմ, ախար մեոր կուտաշվի, չեիրանասիմ, շատ մարդքի զետ կու յաշվի,
Was wohnst du, Panin? Marais. Goza. Sayat. In Gang. Aranskes. Aransko Yerki is Gang Chune. Sayat. Yet a Derek Amatella, Bor Inye Kobach de Miasinini. Aba. Yes, Kesset Grinem. And the Mist. Schnurakalim Anba. Im Ser. Im Kang. Asutavat. Angim Parchev. Heranang Sayat. Messet a woman. Sayat noven vorsie durseti vurgeiran berni gala. Kis halu. Keiran eiman gali hama kozdu sekav. Naim Haraman de Katarum Ramik. Iskabur, Vairi Hos. Iski Shanskuta, Mulapuhala. Այս ուր ես վարնում արքունական կավվածների կարավարիչ, հա? Ավետ աղա, դու խելոք մարդես, ասա ինձ, այդ Ռամիկը ոնց դարավ արքայի կողմից սիրված մարդկանցից մեկը, արքայի ինչին է պետք նա, հա? Իշխան, դու իմ սրտից խոսեցիր. Հանգիս եղիր, մեզ լսող չկա, բարեկամությունը պարտավորեցնում է անկեղ։ Դե բարեկամեց ինչ թաքցրիմ, ինձ էլ դուր չէ գալի զվուրնա հեստի է, պալատումը։ Սայատ նասել է աբետաղանակը հե, շլատ, արքայական կալվացները կկողոպտի, մի օր արքային էլ կտարցնի իր պարտապանը։ Անսած լեզուն ամեն բան կասի իշխան։ Երկու կլուխ մի ամանի մետ չեն է վի, էսպես է աշխարի բանը, արկունիքում առանց իր արդավելու չի լինի, դու չես տավի, չես կտավեն։ Ես իմ իսկև է տետ Ռամիկին մեջտեղից կհանեի, համա… Համա էլ ինչ? Ախր ոնց ասեմ իշխան, լիզուս կապվածն է։ Դե։ Սայատ նովեն սիրը հարված է իշխանադուստրը աննայի։ Ինչ։ Եվ նրա հետ ես մեղա։ Լավ։ Հանգստացիր իշխան, ավետաղան խելքը հացի է չի կերել, որ առանց իմանալու էդպես բանասի։ Եթե դա ճիշտ է, ապա այդ հանդուգ ընդերցին, ես շղտայակապ զնդան է դել կտամ։
arka. İyim ki padahe. Haytara kuçun. Siz bareler üstüne bayılıp yırtıca. Sayat novan. Anar gelin. Avet ağayın boyu mışak ne yedelnem mi zamanak. Vodçin kem haskanım batan ebo. Vodçin kem haskanım. Ovey Marcel, bor ramiga hamar çakvi. Etpes koskasel. Ne zaharust. Ağa marsun. Götrele petnira lesun. Vodç mi ayn lesun. Tuna vor Oçena! Kançetek ins mod sayat novayın. Yes ki kançem per arka. Ayın hemen aynı. İnç patçarov ve anarken. Mi... Ramik ahçıka patçarov arka. Hayat, hüyüs barkatatım kez vıra. Dunoriz harnumum ez kez çevere veroh gorzerim. Yisselim his çaratsa zarka. Ama çim gidi umdem. Haşkır ki, mart gans, te astu, çim gidi. Haşkarın aç his puçe darnum. İpor nayumim Ramiki orin. Nara kinkin. Nara en met patar. Aruna tatak. Esen se benutin instek zinçanim. Takavur edunis. Ramaya tog gluchas hatin ur esen zin modatsun. Tog zeres gadrin uriden çpatkan o gorceri meçe harnavum. Ahar vurne martuz gorca Te vor mart nu mart kutine çe. Kovarca yerkne im nu daftara. Gana astuz, ins griş nortalov, kakçitsu mart kutuni zırgile. Te vor eten saler, is astuz hrov kukenai u arata şnora eresov kuşapartei. Kristoneyi vayel hos kerçes kosum sayat. Նա լավ մտած իր ասացներից ու արածներից վրա։ Դու գիտես, որ ես քեզ սիրում եմ, բոլոր պատժելի քարակներդ ներում, բայց այնպես չանես, որ ինձ համբերությունից անես։ Դու ինձ համար շատ բարձր ես, բայց օրենքն ու աշխարհիս կարգերը ավելի բարձր։ Օրենքը, օրենքն ասում է, արդար դատ է, Չէ որ թակավորիս դուն, Վրաստանում տեր ու զորավարիս դուն, Վրիս Սայատ!
գալիս կարկել, ավելի բարձ։ Ինչը բերից ինձ պատվում, ինչի իմ եստի, ինչ վաստկեցի, կսկծարի սրդի պխած, մեկանի տարջ, մորմոգ սրդի տխուր, պրջնիր, ուչ ունչիչ, ինչ տվեցի խալխին, խալխին, որին հարազատ եմ, որ նենք անինց հարազատ եմ, Պալատական պապուկ կյանքը կոշտացնում է մարդուղոքին։ Այդպես մի խոսեք բարեկամներս, իսկական բարեկամութինը հեշ իստեղցվում ու հեշտությամբ էլ չի որացում։ Ինչ գիտիք, մեր սրտերից ավելի նրա սիրտը չի ցավում։ Քանի ուխտ է, կարոտ եմ նրա անուշ ձենին, ազիս տեսքին, ձիրարիվը, ես մեթիկա հացը թույնի պես իմ ուտում, որ նա միս հետ չէ։ Դե, վերցեք թասերը, առաջին թասով
մենք խմեցինք մեր բարեկամության գենացը։ Սայաթնովայի գենացը։ Վերջի տասնել խմենք մեր բարեկամության ու Սայաթնովայի գենացը։ Սայաթի գենացը։ Արիշո, գդեր, Վարդան, իր հոգուն վերնիմ իմ։ Սայաթ, Սայաթ է դո։ Սայաթ ջան, Սայաթ, մուրթիս։ Արուտի, արուտի հոգուն վերնիմ։ Ինչ լավ է, որ ամենքիդ մետի իմ տեսնում։ Hey, Galici! Aruti! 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 Barova hop kud mernim sayacan hamete ari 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 imuna khoreri urakhnen gertin inch palat inch takavorutin ku avsli ay es takavoruteni hit im akhpertik ay bernats tirchnin te guzma kerti hatiknerov ekerakris eli king chuni tri gna Ինձ մեն խլեցին իմ ազատությունը, չէ, նա միշտ իմ սրտումն է էլի, իզ զիզանից հեռացա, չէ, ախպերտինք, սիրտը, սերս զիզետ է, ու այդ սերը նորից կուբերե զիզմոն։ Ջան, Արուտին ջան, նիր կորած ու գտնված ախպեր, ոսկի խոսքիր ասեցիր, ախպերինք, բաս ինչինք, ով իմ ցավն իմացա, Իմ դարդն ուրախութին է կիսեց, աղպեր է, այդուն հայիշ չէ, ամա ադրբեջանցին էլ է կիզնով հպարդ, հայնել ու վրացին էլ ենդրուվուրդուն մարդիս, ամեն խոսկըտ ոսկի է, սրտի խոսկ է, էդենց չէ շալվա, ուստադոստի, էդենց չէ, էդենց Խոսքիրդ մալու մի մարի, անարատ մակուրի սախպեր, ոսկ է պարչումըն լծրած անմահական ջուրի սախպեր, խմողըն ունց կու կշտանա, դունկատն է աղպուրի սախպեր, աշխարսցով դուն մեջն նավ մանգուկաս պրպուրի սախպեր, բախում իմ թե ինձ էլերիս, անհանգչելի հուրիս աղպեր, Ուստադոստի, Սայաթ ախպորս պատվին մե, թարատ քոքի, աչքիցրա, Սայաթ ջան, չարատ տանեն, հազար անգամ դունիս մի զուրախացրի, էս մի անգամ մե, թող, մի կի զուրախացրի, հաբա, կիս տեսնա, է, պիկաց, Առանց քիզ ինչ կոնիմ, սոյ բախ մուստազը, դիրն եմ ես վեր կոտիմ, չանգիրն եմ եմեք, դիրն եմ ես վեր կոտիմ, չանգիրն եմ եմեք, չունքի ուշկում իտկաս, իր արշավետիր, չունքի ուշկում իկատ, իր արշավետիր, պախմեց կուհի ռատնիմ, հանգիրն եմ եմեք, պախմեց կուհի ռատնիմ,
hangi hironememe. Medgunun el kudagin inşane. Menok haran el kudagin inşane. Me bağman çin el kudagin inşane. Heyvan kuze tazatan girememek. Heyvan kuze tazatan girememek. Heyvan kuze tazatan girememek. Abat u amat neco yari zer nemen dat konin belburin artemen zergoh hari zer nemen dat konin. Martus vstahutin chmanats dari zernemen dat konin tip kharnakich uaveroh chari zernemen dat konin İçksu papagız mişt, aşkırkit sabi masine. Hihçi, naçari, kınanki, baru u lavi masine. Sayat novi hoska irav u aniravi masine. Ahkıdim zırgoh, an hihç. Harusti zernemen dat konin. Harusti zernemen dat konin. Kesina selika. Ranits dena teguz dahicha sapnats toka vizas kci hokche Sayat Anna eskes gishirin chiz inch portsan ke beri inz mot eski asa Hosi Anna Sayat inzer Մեզ անջատում են իրավից. Հայրս ինձ ամուսնացնում է իշխան Չիկով Աննու հետ. Եկող շաբաթ մեր հարսանիքն է Սայաթ, ես կմեռնեմ. Իշխան, իշխան Չիկով Աննու, առանց քո կամքը հարցնելու? Իսկ ո՞ւմ է հարկավոր կնոջ կամքը. Հորս լոկ անհրաժեշտ է, որ ես լինեմ կին հարուստ իշխանին. Այդ իշխանը թեկուս Çikovan'ın ali. Anna, te vurtan geki zaman versere, yek herana kes kalız, gınan kerum edih. Guziz, tanim kiz hayot yirgira. Guziz tanim kiz aveli heru, Arabistan, te guz Hindistan, menak heru eskans, Anna.
Մինչև կյանքից վերջը քեզ հետ եմ սայած։ Ես վճռել եմ։ Բարի ինձ, փախցրու, հեռու լինենք, ազատ լինենք։ Ահա, բարյաջեցեք համոզվել, իշխան։ Աղջիկս։ Իշխան Շիկովանի, ես արարմունքը քի զամբատից չէր մնա, թե որ էստի չլեր հարգելի իշխան Ամիլախ Վարին։ Կրոնավոր մարդասեր իշխան չմնաց, զորն անզորին կերիլ է, մարդկանց վրա ճան չմնաց, ուս հեսքանց։ Լավ, ես քեզ շղթայակապ զնդր նետել կտամ։ Իշխան, Ամիլախ Վարի, ուրախ իմ քեզ իմ տանը տեսնելու, համեցեք, նստեցեք։ Սայատ նովա, վարժանի չես նման պատվիմ, քանի որ դու չիմացար քո տեղը և չճանաչեցիր քո չափը։ Իմացած ճիղիր, որ իշխան Ամիլախ Վարու աղջիկը մի ռամիկ երջիկին չի դառնա։ Աղջի ու մարդկութենի դեմ խոսքերիս ասում իշխան, աստուծո ամենքին հավասար է ստեղծի մարդ, ու ես էլ իմանաս, որ ոնց ամեն մի ազնվական է ազնիվ, ու ոնց էլ ամեն մեր ռամիկ ստոր։ Հայր, հայր, մի դատապարտիր նրան, միան արգիր մեր սերը։ Աղջիկս, սիրելի Աննաս, հասկացիր, որ ազնվականի պատիվը վեր է ամեն ինչից։ Ինձ համար այլևս չկա կյանք և աշխարհ, ես վանք կգնամ, թող վանքը ինձ համար դառնա գերեզման։ Չիմ քաշվի եկած մահեմեն, ռաղիթի տված ահեմեն, բրոյի բրոյի, թե գուզ ռաղ ամգաշ ահեմեն, չիմ տա, չիմ հիրացնի քիզ քու յարեմեն, բարե բարեմեն։ Ում եմ, որ պալատում նրա մնալը վտանգավոր է դառնում բոլոր։ Սայատ նովա, հիմա ինչ կասես, մեղավոր ես թե ոչ։ Մեղավոր իմ արքա, թե որ սիրելը մեղք է։ Սիրելը մեղք չէ, երբ հավասարը հավասարին է սիրում։ Սիրո համար իշխան ու ռամիկ չկա։ Սայատ նովա, դու ապերախտ եղար, մենք քեզ ձերկ պարզեցինք, մեր արքայական բարձությունից վեր բարձացրինք, իսկ դու վերն ու վարը մոռացար։ Աստծո առաջ վեր ու վար չկա, ամենքը հավասարին։ Աղջիկ, Սայատ, ներում են խնդրի արքայից, արքան ներողամիտ է, բարի, նա սիրում է քեզ, նա քեզ կների։ Թակուհի, ամենքից ձեզ շնորհակալ եմ, ամամեբան իմ ուզում խնդրի իմ արքայից, ես աշխարում պարտամութին չիմ ուզում, վատ բանասին, յավադութին չիմ ուզում, իս մարդ մարդին, նամարդութին չիմ ուզում, իս ռամիկին, թավադութին չիմ ուզում։ Արքայական վճիրն արդեն կայացած է, իշխան Ամիլախ Վարի, հանձնիր նրան նամակը։ Լսում եմ։ Այդ նամակով դու կներգայանաս աղպատի վանքի վանահորը։ Ես ինչ գործ ունիմ արքա աղպատի վանքի վանահորհիդ։ Վերջ։ Քեզ վաղուց էր պետք վանք, այսօր էվ վանք, վանք, վանք։
Anna, խեղճ Աննա։ Այսուհետև քո գործը կլինի բանկում, բանականների և բանահոր հետ։ Դե գնա հիմա, աշխարհիդ մեղքերիդ համար աղոտ կարա։ Դե գնա հիմի, ուրդի քունն ասիս, այն դիել միրն ասա։ Ամեն մարդ չի կանախմի, իմ ջուրն ուրիշ ջրեն է, ամեն մարդ չի կանակարդա, իմ գիրն ուրիշ գրեն է, բունի յաթս, ավազ չի մանաս, քարապե, քարու կրեն է։ Ցավոր պատյանն է հոգու Ստեփանոս, հոգին պետք է պահպանել, հոգին է հավիտենականը, մնացյալը փուչ է, զին է աշխարը։ Հույսս չեմ կտրում Ստեփանոս, մազերս այս հնավանդ վանքի կամարների տակ եմ ճերմակացրել։ Քեզ նման համար շատերին եմ տեսել, բայց ժամանակը կոտրել է նրանց համառությունը։ Զուր է Դավիթ սրբազան, զուր են քո քարոզները։ Աշխարհը պինդ է կպել հոգուս, զուր է, էլ պոկ չէ գալու։ Ես էրթամ, պահ է իրիկնաժամի, դուն էլ պատրաստվիր աղոթելու Ստեփանոս, աղոթիր։ Ես ինձ մոտ կու աղոթիմ, սրբազան։ Աղոթիր, հաճախ աղոթիր, երկարորեն, ջերմորեն, աղոթքը կբացի աչքը հոգուդ կուրացյալ, աղոթիր Ստեփանոս, աղոթիր։ Աշխատկա, կինքիս դուս կինք, մարմիս դուս հոգի։ Այ, այ, ես է կինքը։ Hari lari lara lari
Հանեցի, ու ինչ իմ քաղում, ինչ գրեցի, ու ինչ իմ շինում, ում նոքարն իմ հինի, ումն իմ ուղուղանում, չթողեցին, որ խալխին նոքարութին անի, կինքս հերազի պես անցավ, ծարս շխերած գիտենակ։ Çağırmış
kadafile. Şurim vağdan kahtır parka, kimi darın şadafile. Bulbul bet hem dur kulağım, vartis harın şadafile. Çin tonu vaktin basvelo kavrmen bedari. Çin tonu vaktin basvelo kavrmen bedari. Anna! Anna! Artune Stepanos. Noren Kamançan, Noren Aşkarayina. Noren, umişt, kani kırtskis gak sirte stropume. Kanir Stepanos, okit hrovyale, çare jama. Arrabotyan khore. Gush! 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 David Serpatan! David Serpatan! Lısetek te inçi asum eski uğatsin. Lısetek of surpayrer. İrani Muhammed Khan'e ir zorkerov mer hog ne metel. Yev genume depi Tiflis. Vay mes, vay mes. Vay mes, vay mer aşkarin, vay an meh kristoneyiz. Latsov, lagotkov, sridem çiz kangni. İnçe duzum es tognel kronavori khutsa. Sırfazan, iz kronavori menak parajayov. Meha kester, meha. Բանկի խուծ ավելի ապահով կլինի քեզ համար, Ստեփանոս. Իս ապահովութին չիմ փնտրում, Սրբազան. Ամենքի սպարտքն է դեմ կանգնել արհավիրքին. Թվականի սեպտեմբերը աղա Մհմմադ քանի հրոսակները ոտնատակ են տալիս Վրաստանը, ամենուրեք սփռելով ավեր
հավար մահ, քանի զորքերը գրավել են Թիֆլիսը։ Սայատ Նովան միացավ ժողովրդական աշխարհազորին, գրվի մեջ են զողվում քաջերը, իր քաջալի զինակիցներից շատերի հետ գրվում զողվեց նաև Սայատ Նովան։ Տաղով եկավ, ախով գնաց Սայատ Նովան, երկով եկավ, վերքով գնաց Սայատ Նովան, սիրով եկավ, սրով գնաց Սայատ Նովան, սիրով մնաց Սայատ Նովան. Շատ ախուրսից գուխն դասից, կուգադրիցից, Հիպքախտր դենը դվիրգոնիր, բացքուրի դոտ խաղովան։